Մանկան առաջին ճիճը սպասված է բոլոր ընտանիքներում, սակայն որոշների դեպքում այն հեշտությամբ չի հնչում։ Հայաստանում բազմաթիվ ընտանիքներ բախվում են անպտղության խնդրին։ Բուժումը երկար է, բարդ եւ հաճախ ֆինանսապես անհասանելի։ Վերարտադրողական բժշկությունը բավականին թանկ է ոչ միայն Հայաստանում, այլև ամբողջ աշխարհում։ Այն շատերի համար հնարավոր է դառնում բարեգործական ծրագրերի շնորհիվ։ Ազգային բարերար Սամվել Կարապետյանն ու Կարապետյան ընտանիքը տարիներ շարունակ իրենց բարեգործություններով աջակցել են անպտղությամբ տառապող բազմաթիվ ընտանիքների, ֆինանսավորել արհեստական բեղմնավորման թանկարժեք միջամտությունները։ Որպես օրինակ, ժամանակին այդ նպատակով գործող Արագիլ վերարտադրողական բժշկության աջակցության հիմնադրամին միայն փոխանցվել է մոտ 870 միլիոն դրամ։ Նվիրատվություններ են արվել նաև անհատական ծրագրերի միջոցով։ Փոքրաթիվ բնակչություն ունեցող Հայաստանի համար սա միայն առողջապահական խնդիր չէ, այն նաև սոցիալական, անվտանգային եւ ժողովրդագրական խնդիրների լուծում է, որին ուղղված է եղել Կարապետյանների բարեգործությունը։ Բացի զուտ բուժմանն ուղղված ծրագրերը, վերոնշված խնդիրների հաղթահարման համար իրականացվել են բազմազավակ ընտանիքների խրախուսման ծրագրեր, ներդրումներ է կատարվել բժշկական կենտրոնների, այդ թվում ծննդատների, ինչպես նաև նախակրթարանների արդիականացման եւ կառուցման համար, նպաստելով երկրում առողջապահական ու կրթական ենթակառուցվածքների զարգացմանը։